Բարև բոլորի ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, ես սուր վարսի պրիամ վերթրանեմ, գիտեք ինչի, որտես տեղ թուրկական ռում եմ գտե, իրոպը, արես խիչի միանում ապուշը։ Կյու դին, կյու դու
Yoğurdu, hiç aydın, hiç aydın gerek, kısım çap. Հոտ հասվորդներ մեկ ավտեմերջան։ Հոտի լուբի։ Սյո, ես մտամ ժողորջան, յոգը մտին այդի ուղթյան չատ։ Պայքու, ժողորջան չասցրինք դկնիտնեք հաղորդի ավտեմերջան։ Բարսեղը ռումա ժողովտ, վայս լավ, ոչ ինչ, բարսեղը ռումա, խանք ստրիմց նաև դրանց անգիստ կանենք ժողովտ, լոգիտ։ Սյան մտանք մի։ Չքոնի շուտ մտանալ։ Սրան լայքնան հեկա պարսիկ այս մեր աղտերը, պարսիկ ու մեր հետ մեր հետ ոչ տարլիկ ու մեր չէ ապտին։ Սրանք հեծ ինչոր մեկ ինչ կանում է զոր, որնը կծեմ չատ այդին, ես էլ այդ մեկ ինչ կծեմ չատ, որ ամեն դեպքում փորձեք։ Ոչ ես ես ասելի թուրքական ռում ես իպարսկականը, ուղ տեղ տանք էտ միջով, էտ լոխը, լոխիդը։ Ավով որտեսի մերումը դումց եքը, ահ, լեմ իրոք էտ են ես որ թե են ապնգը։ Իմ դորսը, դորսը։ Ես եմ, ես լավ ժողորդ մի ապը դոլցես լնայեմ, տենամ տաստը ժենյան,
Լսաժեն 10095, ուրով են ես 37, շորզեն ու մյուկը, ազը 95, լավ միրը դորսը 0 երը, առա լավ այախպես, այլ ես պիկ եղա զրով ուտ, չէ ոչ միկ չան եմ պիկ չերը. Որո 438 դորսը ժրով ուտ. Դորջան, մեկ ինստե հանեց, կարակ մտնեք, կարսի կաղա ինդ դորջ են ու ուղին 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 So okay, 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 okay. Պարսկ կրում է հիտ է, չը մերանք պարսկ կրում էր պտանք, अबे यार तू मेरे टीम में कितने बार आएगा यार अक्षत मैं अभी तो हमें तो सब मेरे टीम में कितने बार आएगा अरे तंग नहीं जात मुझे क्या पता ऑन सार सुरु हर बार जब भी खेलता हूँ तू और मेरा हिलते हर बार ये एंगल लू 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 भाई ये तो मेरा दूसरा किरे Yours and solo and squad neri dem. Administer. Սորշին մենք ուրիշին, կյանքով ենք պարհել։ Այդ երբ է մի կորբությանում կարտով ես կորբով ուզեն եմ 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 PlayStation-ով վիդեոն շատ դուսնելու, PlayStation-ով ես գորը մեկ էլ ուղիշերի կողքի հասնդուրկուն, բան ենք անելու PlayStation-ով բանք պարանելու զադանի ու պորձելու անենք երկու ամսում, կամ է իրեք որում, ես մնդեղ ձևը կարնասետ,
ինչ որ պետքա դրանից հավքես, որ կարնաս մանկդ հալանես։ Պեսի վիդեոներ, FIFA-ի, Call of Duty, բայց մոբայլ չէ, էլի, իսկական Call of Duty 4-3։ Արեզ ինչ անում։ Օրը, ստոպ։ Արա չիտեր է դի արա, պատում ինչ սխպեց։ Վեկալ արա ուզին։ Արա լավ չէ, կաղպեսի է ժողորդեր մերա։ Հոգովորին համեն մանքոնից խպին է։ Այ արա հորս արև միոք ուտնամ ես ում խաղն էր նայան։ Արա ժողովոր ստրիմով իմ խաղն էր նայամ, հորս արև արա։ Ախ արա լավ մետ բխոտանք էլ լենք, սո ստրան չի տր չկարծը նշունակ եմ։ Շոր ջրիք պատի միջից էր խպան։ Ինկա հաջողություն ժողովուրջ են, ստեղ